Սկզբի համար ուղղակի ուզեմ պատկերացնենք մի սենց շատ պարզ առօրյա իրավիճակ, ու մենք մեր ներսում անկեղծ մի հատ պատկերացնենք։ Օրինակ պատկերացրեք ինչ-որ շատ մեծ աստծո մարդ, ավետարանիչ, բժշկող, մեծ գործեր անող, այդպես պատկերացնենք օրինակ։ Գալիս է մեր քաղաք ու գալիս է մեր տուն, ու անկեղծ ուղղակի պատկերացնենք մեր վիճակը այդ պահին, անկեղծ, նենց շատ խորը չմտածենք, թե ինչ կանենք այդ պահին, մեր հայերեն լեզվով ասած խառնվենք իրար հաստատ, մանավանդ կանգանայք այդ առումով հաստատ խառնվեն իրար, ու մեծ պատիվ կլինի, երբ որ պատկերացնենք, որ այդ մարդը ուղղակի եկել է մեզի հյուր, ինչ կանենք, սկսենք ինչ-որ պատրաստություններ տեսնել, ինչ-որ երեխեքին խանութ ուղարկել, էս արեք, էն մաքրեք, ու դա շատ բնական է, ու նորմալ է, ես կարծում եմ, որ երբ որ մեծ մարդ է գալի տուն, ուղղակի պետք է իրան պատվել, ու անկեղծ հաստատ այդ ձև կանենք, որ կսկսենք պատրաստություն տեսնել առաջին հերթին։ Այդպիսի մի պատմություն էր կա աստվածաշնչում, բոլորի շատ հայտնի, երբ որ Հիսուսը եկավ մի գյուղ Բեթանիայում, ու ասում է Ղուկաս ավետարանի մեջ, որ այդ հատվածը կարամ կարդամ կարճ, և եղավ, որ նրանք գալիս էին Ղուկաս ավետարան 10-րդ գլուխ 38 խոսքից, եթե հետևում եք, և եղավ, որ նրանք գնալիս ինքն էլ մի գյուղ մտավ, այսինքն Հիսուսը, և մի կին անունը Մարթա ընդունեց նրան իր տունը, և նա մի քույր ուներ, անունը Մարիամ, և սա Հիսուսի ոտների մոտ նստեց և լսում էր նրա խոսքը։ Մարթան էլ ծառայության համար շատ զբաղմունքների մեջ էր, եկավ կաննեց և ասեց. Տեր, հոգը չէ, որ քույրս ինձ մենակ թողեց ծառայելու, ուրեմն ասիր նրան, որ օգնի ինձ։ Հիսուսը պատասխանեց և ասեց նրան. Մարթա, Մարթա, դու հոգես քաշում և շատ բաներով զբաղված ես, բայց մեկ բան է պետք, Մարիամը բարի բաժին ընտրեց, որ վեր չի առնվի նրանից։ Խոսքս այս պատմությունից է, հաստատ շատ անգամներ լսել եք, ու երբ խոսքից վերնագիրը կգնի ընտրիր բարի բաժինը, որ քեզանից վեր չի առնվի։ Ոնց որ ասեցի, արդեն պատկերացրեցինք իրավիճակը, երբ Հիսուսը եկել էր իրանց տուն, բնականաբար Մարթան փորձում էր ինչ-որ ծառայություններ անելով տիրոջը հաճեցնել, փորձում էր տիրոջը ինչ-որ երկու տեսներով պատվեր, ու դա նորմալ է, շատ ես կարծում եմ իմ կարծիքը, որ հաստատ Մարթան անկեղծ էր այդ ամենի չանում, ինքը նենց ուրիշ մտքեր չուներ կամ ինքը ձևականության համար չէր անում, անկեղծ ուզում էր, որտեղ խոսքի գրված է, որ նրանք Հովանեսի մյուս գլուխում են, որ նրանք Հիսուսին սիրում էին, Հիսուսն էլ իրանց, ասում է, շատ սիրում էր, հաստատ ինքը ուզում էր, որ սրտանց պատվեր Հիսուսին, բայց նրա քույրը Մարիամը, ասում է, նստել էր Հիսուսի ոտքերի մոտ և լսում էր նրա խոսքերը, Մարթան էլ մի քիչ վրդովված, ասում է, հոգը չի, որ չի գալիս ինձ օգնելու, ու շատ հետաքրքիր է մեր հետ համեմատած, շատ ժամանակ մեր մոտ էլ նույն բանը դառնում, երբ որ մենք փորձում ենք շատ-շատ բաներ անելով, շատ ծառայություններ կամ ինչ-որ գործեր անելով մեր վերաբերմունքով ցույց տալ, որ Հիսուսին ենք ծառայում, տիրոջն ենք հաճեցնում, բայց հասկանում ենք, որ տիրոջը մի ուրիշ բան է գրավում, Հիսուսին ավելի շատ գրավում է երկրպագողի այն կերպարը, որ իրա ոտքերի մոտ նստած ուզում է իրանից լսի ուղղակի։ Ծառայությունը շատ պետք է, ծառայությունները կամ ինչ-որ գործեր անել Քրիստոսի համար, Աստված օրհնում է այդ մարդկանց, բայց առաջին հերթին Քրիստոսին հետաքրքիր է ու գրավում է այն մարդը, այն երկրպագողի կերպարը, ով բարի բաժինն ընտրել, ով ուղղակի ցույց չի տալի Տեր, որ տես քո համար ես եմ անում, Տեր, քո համար ես ծառայությունն եմ անում, կամ քո համար ես ինչ գործերը,
այլ գալիս է տիրոջ առաջ ու ուղղակի նստում է նրա ոտքերի մոտ լսելու Հիսուսից։ Աստված ուզում է, որ երբ գալիս ենք իրա առաջ, կապ չունի եկեղեցում, ընդհանուր մեր կյանքը երկրպագություն է տիրոջ առաջ, մեր ամեն վարկյանը, մեր ամեն րոպեն, որ անցնում է, դա երկրպագուի ընթացքն է, իր կյանքն է ու այդ երկրպագությունը արդեն։ Այդ ամեն րոպեվա մեջ ուղղակի Աստված ուզում է, որ մենք նստենք իրա ոտքերի մոտ ու լսենք։ Լսենք իրենից, թե ինչ ա ուզում ինքը, ինչ ա ինքը մեզ ասում, իրա խոսքերը լսենք, այլ ոչ թե փորձենք մեր գործերով հաճեցնել իրան։ Երբ որ նստենք տիրոջ ոտքերի մոտ ու լսենք իրենից, դրան կհետևի մեր ծառայությունը հաստատ։ Երբ որ դու տիրոջից լսես, հաստատ կծառայես իրան ու կօգտվի այդ քո ծառայությունը։ Ասում է, Մարթա, դու շատ բաներով ես զբաղված, բայց մի բան է պետք, Հիսուսն է ասում, մի պարզ բան է պետք, Մարիամը բարի բաժին ընտրեց, որ իրանից վեր չի առնուվի։ Ասում է, շատ բաներով զբաղված եք այսօր, շատ բաներ փորձում եք անեք, բայց մի բան է ուղղակի պետք, որ անկեղծ ուղղակի սպասենք Տիրոջից, թե ինքը ինչ ասում, լսենք, թե ինքը ինչ ա ուզում, որ մենք անենք, ոչ թե մենք մեր գործերով փորձենք հաճեցնենք իրեն, այլ հասկանանք ինքը ինչ ասում, ինչ գործ ա ուզում, որ մենք անենք։ Նաև նույն հայտնության մեջ ավելի շուտ արդեն պատմությունը գրած ա, կներեք Հովհաննես ավետարանի մեջ, 12-րդ գլուխ, երբ որ Հիսուսը եկել էր նորից Բեթանիա, Ղազարոսը արդեն հարություն էր առել, ասում է, Հիսուսի համար հասկերույթ կազմակերպեցին, Հիսուսը նստած էր, և ասում է, Մարիամն էլ մի լիտր նարդուսի ազնիվ մեծակյուն յուղ առավ, Հիսուսի ոտներով ծեց և իր մազերով սրբում էր նրա ոտքերը, և տունը լցվեց յուղի հոտով։ Հովհաննես ավետարան 11-րդ գլխում ասում է, որ սա այն Մարիամն էր, որը Մարթայի քույրն էր, և մի հիվանդ կար, ես ակարդամ, մի հիվանդ կար, անունը Ղազարոս, Բեթանիայից, Մարիամի և նրա քույր Մարթայի յուղից, Մարիամն էլ նա էր, որ տիրոջը յուղը ոծեց և նրա ոտները սրբեց իր մազերով, որի եղբայր Ղազարոսը հիվանդ էր։ Սա նույն Մարիամն էր, երբ որ Հիսուսը նստած էր, հասկերույթ են կազմակերպել էլի իր համար, Մարիամը էլի ներս մտավ ու ասում է, նարդոսի անուշ մի լիտր յուղ բերեց ու կոտրեց, Հիսուսի գլուխը օծեց, ու էլի տեսնում ենք էլի այն Մարիամի, որ իր համար ուրիշ արժեք էր, էլի տեսնում ենք այն Մարիամի, որ էլի ընտրում էր բարի բաժինը։ Հիսուսը նստած էր տարբեր մարդկանց հետ, սեղանավորների, շատ մարդիկ կային տարբեր, ասպա փարիսեցիներ, ու հետաքրքիր է, որ նրանք Հիսուսի հետ նստած էին սեղան, նրա այդ զրուցումին, ու կարծես, թե իրանց համար արդեն լավ էր, Հիսուսի հետ սեղան էին նստել, նրա հետ զրուցում էին ու ամեն ինչ լավ էր, մթնոլորտը լավ էր, Հիսուսի ներկայությունն էր, բայց այստեղ էլի Մարիամը տարբերվեց իր վերաբերմունքով, էլի բարի բաժին ընտրեց, մյուսները Հիսուսի հետ էին, բայց Մարիամը էլի փորձեց ուրիշ ձև Հիսուսին մոտենալ, ասում է, յուղը կոտրեց ու նրա գլուխը օծեց, իսկ նարդոսի յուղը, ասում է, շատ թանգանոց յուղ է ինքը, մեր հենց այդ ժամանակի գումարով նայել ենք, փորձել ենք հաշվել, մոտավոր 400 000 դրամ էր կազմում մեր գումարով, այս պահին, այն ժամանակ չգիտեմ, բայց կարծում եմ, որ այն ժամանակ էլ շատ տանկ կլիներ, ու այդ յուղերը իրանք պահում էին, երբ որ մարդ մահանում էր նրան պատանքի համար, Հիսուս ասում էր, այդ յուղը Մարիամը պահել էր իր պատանքի համար, պահում էին այդ յուղը, հավաքում էին, որ երբ ինչ-որ մեկը մահանար կամ ինչ-որ մեծանով մարդ նրան պատում էին և այդ յուղով զմրսում կարելի արձել, բայց նա այդ յուղը թանգանոց, որ հավաքել էր, կոտրեց ու Հիսուսին օծեց, էլի տեսնում ենք վերաբերմունքը, որ տարբեր էր։ Երկրպագու կա, որ մենք Աստծուն ճանաչում ենք, իսկ երկրպագու կա, որ երկրպագում է Աստծուն, օրինակ ուրիշ բանով էլ բերենք, որ ինչ-որ մեկի, որ երկրպագում են չակերտների մեզ ասաց, թեկուզ աշխարհում հայտնի մարդկա, որ մենք ճանաչում ենք, իսկ մարդկա, որ այդ մարդուն իրոքից երկրպագում է, իր համար, չգիտեմ, ամեն ինչ անում է, փորձում է տարբեր բաներ, նույն ձև մենք, նույն ձև այդ մարդիկ, որ նստած էին Հիսուսի հետ, նույն ձև մարդան, որ Հիսուսին ծառայում էր, ինքը Հիսուսի հետ էր ու ամեն ինչ շատ լավ էր,
բայց իրանք ճանաչում էին ուղղակի Հիսուսին, բայց Մարիամը տարբերվում էր նրանով, որ ինքը իրոքից երկրպագու էր, ինքը ընտրել էր այն բարի բաժինը, որ ուղղակի ուզում էր Հիսուսի ոտքերի մոտ լիներ, լսել նրանից ու երբ որ լսենք Աստծո, արդեն հետագա ընթացքը կարծում եմ, որ չենք կարա ուրիշ բանով զբաղվենք, այլ միայն այն ինչ որ Աստված մեզ ասել է։ Խոսքս այսքան էր, կարճ, ուղղակի վերջում ամփոփելով ասենք, որ փորձենք Քրիստոսին մեր մեջ ունենալով մեր կյանքում ուղղակի չճանաչենք իրան, ինքը մեր հետ է, ամեն ինչ լավ է, կամ փորձենք ուղղակի մեր ծառայություններ սեղան դնելով արդեն հասկանում ենք միտքը, կամ նրա այդ սեղան նստելով բավարարվենք, այլ ընտրենք այն բարի բաժինը, որ ընտրեց Մարիամը ու Հիսուսը պարզ ասեց, այն բարի բաժինն է, որ երբեք իրանից չի վերցվի։ Աստված օրհնի ձեզ, եկեք կանգնենք ոտքի։ Գողանում ենք քեզանից Տեր Եսովա համար, շնորհակալ ենք Տեր իմ Աստված քո մեծ սիրո համար, Տեր իմ Աստված, որ արժանացնում ես ամեն օր Տեր մեզ, պարտ պատիվ քո սուրբ անվանը, Տեր իմ Աստված, խնդրում ենք Տեր զորացրում ես, սովորեցրում ես Տեր իմ Աստված, որ ամեն օր քո առաջ գալով Տեր մեր կյանքը լինի քեզ երկրպագություն իրական, Տեր, այլ ոչ թե ուղղակի ճանաչենք քեզ, Տեր իմ Աստված, այլ ոչ թե փորձենք մեր ծառայություններով կամ ուղղակի քեզ ճանաչելով հաճեսնել, Տեր, սովորեցրու, որ ընտրենք այն բարի բաժինը, Տեր իմ Աստված, որ լսենք ամեն օր քեզանից, Տեր, քո խոսքերը, այն բարի բաժինը վերցնենք, որ մեզանից երբեք չի վերցրի, իրական երկրպագուի կերպարը, Տեր իմ Աստված, ունենանք մեր վրա, Տեր իմ Աստված, և խոստանում ենք, որ ամբողջ պատկերը կբարձրացնենք քեզ, Տեր իմ Աստված, որովհետև միայն դու ես արժան, աղոթեցինք քո Հիսուսի անունով, ամեն։